Արդեն 60-րդ անգամ այս տարի ևս կկանա Լոռու մարզպետի ավանդական դարձած ֆուտզալի գավաթի խաղարկությունը։ Արդեն իսկ հայտագրված թիմերի ներկայացուցիչների և մրցավարների մասնակցությամբ մարզպետարանի դահլիճում տեղի ունեցավ առաջնության կազմ կոմիտեի առաջին նիստը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ունից և իր կողմից առաջնության մասնակիցներին ողջունեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Քննարկվեցին այն հիմնական հարցերն ու մոտեցումները, որոնք կապված են մրցաշարի պատշաճ կազմակերպման և անցկացման հետ։ Բոլ այն մրցաշարը մեծ պահանջարկ ունի, ինչի մասին վկայում է, ինչպես ասեցի, և թիմերի մասնակցությունը, և մեր հասարակության հետաքրքրությունը։ Ֆուտբոլը ինքը որպես սպորտային ուրեմն մարզաձև մեծ հետաքրքրություն ունի նաև հասարակության տարբեր շերտերի ուրեմն ներկայացուցիչների մոտ, և մասնակցության առումով էլ ասեմ, որ բազմաթիվ կազմակերպություններ, ինչպես նաև գյուղական և քաղաքային համայնքներ իրենց թիմերով ներկայանալու են այս մրցաշարին։ Մազական ստուգատեսի աշխարհագրությունը տարեց տարի մեծանում է, նկատում է Բադոյանը, ով եւ վստահեցրեց, որ ամեն ինչ կարվի մրցաշարը լավագույն կազմակերպվածությամբ ու արդար մրցավարության պայմաններում անցկացնելու համար։ Համոզված եմ, որ մեր ֆուտբոլասեր հասարակությանը միայն դրական տրամադրություններ կպարգևի այս մրցաշարը և իր մասսայականությամբ մենք դա կփաստենք։ Հայտագրված 20 թիմերից ընդամենը 8-ն են մարզ կենտրոնի ներկայացուցիչներ, մնացածը ներկայացնում են մարզի մյուս տարածաշրջանների 12 համայնքները։ Մրցաշարն ապահոված է անհրաժեշտ մարզագույքով, հաղթող և մրցանակային տեղ գրաված թիմերն էլ կաշանանան Լոռու մարզպետի գավաթին ու դրամական մրցանակին։ Տարբեր անվանակարգերում աչքի ընկած մասնակիցները նաև մարզպետի պատվոգրին։ Առաջին տեղը համապատասխանաբար 200 000 դրամ, երկրորդը 150, երրորդը 100։ Առաջնության կանոնակարգի վերաբերյալ իրենց պարզաբանումները տվեցին նաև մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը, կազմկոմիտեի անդամ մարզպետի օգնական Արման Սարգսյան, առաջնության գլխավոր մրցավար Հովհաննես Ավայքյանը, լսվեցին նաև մասնակիցների տեսակետները։ Ապա կանոնակարգի համաձայն տեղի ունեցավ խաղերի անցկացման վիճակահանություն, գավաթի խաղարկության մրցումները կմեկնարկեն մայիսի 19-ից կտևան մինչև մայիսի 26-ը։ Ներառյալ խաղերի սկիզբն էլ կլինի ժամը 10-ից Վանաձորի մարզահամալիրի մարզադահլիճում։ Պետյան Հովհետ Պապանյան, մոլորակ։